Հարյուր տարի անդ մեջ խլացող ձայն անհետ չի կորչելու, դառնալով հրեղեն բոց, այն այսօր հրաբուխի պես է ժայթքելու։ Ռուսաստանի և Եվրոպայի ամենամեծ ազգային պարի ակադեմիա Հովիկ Ստուդիոն ապրիլի 28-ին Մոսկովյան Կոսմոս համերգասրահում ներկայացնում է Սիրով ողբերգական պարային դրամա Իշխան Գասպարյանի կորցրած երազանքի հետքերով նովելի հիման վրա։ Համաշխարհային պատմության ամենադաժան, հայ ժողովրդի ամենացավոտ 1915 թվականի հայոց ցեղասպանության կիզակետում։ Բեմադրողներ Գուրգեն Սինանյան և Գագիկ Հայրապետյան, ճանապարհ, որտեղ նույնիսկ հույսներ մարում, սակայն լույսը փնտրել ոչ ոք չէր դադարում։